Էստեղ էլ էլի այդ արդեն 6 տարի շարունակվող այդ բանավեճի հետ է առնչվում կամ բանի թեզի հետ տուգանքի մատերիալը լինել չլնելու հետ կապված, որովհետև մենք տեսեք, մենք բոլոր տեղերում այս կարգի, այս բովանդակության փոփոխություն պետք է անենք, որ հասկանեք այդ տուգանքի մատերիալը լինել չլնելու այդ հարցի էությունը հետևյալի մեջ է։ Մենք ինչ ենք ասում, մենք մարդուն ասում ենք, դե լավ, մենք ակտը գրել ենք, տուգանքը գրել ենք, դե դու տես ինչ ես անում, մի բան նեն չլինի, հետո էլի կգանք կտուգանենք, հետո էլի մի բան նեն չլինի, էլի կգանք կտուգանենք, վերջին տարբերակով էլ չգիտեմ, դատարան կդիմենք կամ եւ այլն։ Այսինքն մենք բոլոր ուղություններով, հիմա մենք ստեղ խոսում ենք վտանգավոր շենք շինությունների մասին, բայց մենք բոլոր ուղություններով պետք է դադարեցնենք, կարիք չկա, որ ես հատ-հատ անդրադառնամ, ասեմ ես էլ այդ դեպքը, որովհետև այո, վարչական նախազգուշացման միջոց կարող է կիրառվել մի անգամ, երկու անգամ, լավ, երեք անգամ, բայց չորրորդ անգամը պետք է չգա ընդհանրապես, չորրորդի կարիքը պետք է չլինի, եթե որևէ մեկին մենք երեք անգամ մի բան ասելու անհրաժեշտություն ենք ունեցել, չորրորդ անգամ պետք է գործի հարկանդրանքի միջոցը, որ բացառվի որևէ գործողություն, որ այդ սուբյեկտը կարող է չորրորդ անգամ նույն գործողությունը անել, դա կլինի ապօրինի շինարարություն, դա կլինի վտանգավոր օբյեկտի շահագործում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Այսինքն հիմա էլ եմ ասում, սա վերաբերվում է վտանգավոր շենքերի շահագործմանը, բայց բոլոր մեր բոլոր ոլորտներ, մենք երթևեկության կանոնների մասով այդ փոփոխությունները արեցինք, բայց նաև հիմա այդտեղ ուրիշ խնդիր կա, որովհետև նաև մեր խորհրդարանական գործընկերներն են ահազանգում, այդտեղ էլ մենք անընդհատ պետք է վերանայենք այդ հարցը, որովհետև եթե ինձ համեն դեպս այդպես են ասել, որ մեր կարգավորումները հիմա այդպես է, որ եթե հիմա որևէ մեկը վարորդական իրավունքից զրկված է եւ նրան բռնեն վարորդական իրավունքից զրկված իրավիճակում, նրա նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցել, եթե մարդը ընդհանրապես առանց վարորդական իրավունքի ավարում, դա ավելի հարմարավետ իրավիճակ է։ Այսինքն նաեւ հետագայում էլի երկրորդ սկզբունքը, որի մասին ես դահլիճում տասնյակ անգամներ խոսել եմ, փոփոխություն արեցինք, բարեփոխումը արեցինք, 6 ամիս հետո պետք է մոնիտորինգ անենք, դաշտում ինչ առաջացան, ինչ պրակտիկ խնդիրներ առաջացան։ Այսինքն ես էլ լավ ֆորմալ մոտեցում, որ դե փոփոխություն արել ենք, լավ է, բոլոր իրանց կյանքով ապրում են, չկա այդպիսի մի բարեփոխում, որի հետևից մենք պետք է մոնիտորինգ չանենք եւ չգանք այդ մոնիտորինգի արդյունքում իհարկե եկած խնդիրները լուծենք, եւ այս առաջի դիկտարկումը, երկրորդն էլ փիլիսոփայական հայեցակարգային առումով մենք պետք է բացառենք նույն մարդու կողմից նույն գործողությունը երկուսից ավել անգամ անելու հնարավորությունը վարչական իրավախախտման մասին, դրանից հետո պետք է գան այնպիսի հարկադրանքի միջոցներ, այդ թվում քրեական պատասխանատվություն, որովհետև հակառակը իմաստ չունի, հակառակը էլ եմ ասում սոցիալական շերտավորում ենք դնում, ով փող ունի կարա այդ տուգանքը վճարի, անընդհատ մենք լեգիտիմ ամենաթողության խողովակ ենք փաստորեն ստեղծել, լեգիտիմ ամենաթողության, հա դու գանում ես, խնդիր չկա, ինչքան է տուգանքդ, 100,000 դրամ, 200, 300,000 դրամ, տո 1,000,000 դրամ, ու խնդիր չունես, առ, ու էլի ես իմ գործողությունը շարունակում եմ, սա անտրամաբանական է բոլոր առումներով, և կարող է նաև այս տրամաբանությամբ նախագծված աղել, բայց անկախ ամեն ինչից մենք ինչի ենք այս տեղերում այսքան տեղապտույտի մեջ, այսինքն երբեմն պարզ է ինչի ենք տեղապտույտի մեջ, բայց պետք է այս ցիկլը հաղթահարենք, հիմա կոնկրետ վտանգավոր օբյեկտա գնում ենք, ասում ենք ձեր չտաս կպայթի, ինքը գնում է դատարանա դիմում, դատարանը վարույթ է ընդունում, ասում է պետք է քննարկենք, ինչքան քննարկենք, դե մի տարի, երկու տարի, երեք տարի, չորս տարի, հինգ տարի, և այդ ընթացքում կարող են տեղի ունենալ բազմաթիվ միջադեպեր, հիմա գնացինք, ֆիքսեցինք հակառակ դրամաբանությունը, պետք է տեղում փակվի, դատարանում կպարզենք, եթե կպարզի, որ մենք սխալ ենք փակել, մենք մարդկանց կրած վնասը նաև էլի դատական կարգով կհատուցենք, բայց ավելի լավ է այսպիսի ռիսկ մենք մեզ համար առաջացնենք, քան թե ռիսկ առաջացնենք, որ
մարդիկ կզոհվեն, որովհետև այդ դեպքում ոչ մեկ հաստված վնասը չի կարող կոմպենսացնել։ Եվ այս տրամաբանությամբ կարծում եմ պետք է գնանք առաջ։ Ճիշտ ներկայացրի, մեկնաբանություններս համապատասխանում են։ Ավելին քան մեծարգով վարչապետ, դա իրականում աքսիոմատիկ ճշմարտություն է, որ մարդու կյանքը բարձրագույն արժեք է, ոչ մի գույքային արժեք չի կարող գերադասվել։ Դուք ճիշտ նկատեցիք, որ եթե անգամ վարչական մարմնի ակտը հետագայում դատարանի որոշմամբ առասարակ ճանաչվի ոչ իրավաչափ, ինքը հնարավորություն է ունենալու այո պետության դեմ հայցով իր բաստոնված օգուտը ամբողջ ընթացքում, երբ որ ինքը չի կարողացել իր բիզնես գործունեությունն իրականացնել, ամբողջ ծավալով հավափոխադրություն ստանա։ Մենք երկրորդ մասով կոնսերվացման համար էլ որ կարգավորումներ ենք սահմանում, դա ևս կարևոր առանձնահատկությունը, որտեղ մենք ցուցանիշներ հանեցինք 108 on-site ստուգման արդյունքում, այսինքն տեղում մենզալցակայանների ստուգման արդյունքում 208-ի գործնեությունը դադարեցնելու արդյունքում 54 առասարակ ապամոնտաժվել են, 40-ից ավելը արդեն իսկ իրենց հաղթումները վերացրել են եւ աշխատում են, մնացածի մասով դեռևս տեսական մարմինը նոր ինֆորմացիա չունի, որ վերացրել են եւ ցանկանում են շարունակել իրենց գործնեությունը, ու կարող են դեպքեր լինել, երբ որ ուղղակի չշահագործեն ու տենց տևական ժամանակ մնա այդ բենզալցակայանը շարունակելով մնալ արտադրական վտանգավոր օբյեկտ։ Հիմա մենք ասում ենք, եթե դու չես շահագործելու, ուրեմն կոնսերվացիա, եթե չես կոնսերվացնում վարչական վարույթի հարուցվելու, եթե դրանից հետո էլ չի կոնսերվացվելու, պետությունը պատվիրելու է այն մասնագիտացած կազմակերպությանը, որ գան կոնսերվացնեն, հետո մենք հայցով արդեն իրանից կպահանջենք այդ կոնսերվացման գումարը։ Շնորհակալություն։ Միջալոց այդ բենզալցակայանների ապամոնտաժման պատմությունն էլ հետաքրքիր, որտեղ դրանք այն դեպքերն էին, որ այդ բենզալցակայանի տեղ գոյության համար ոչ մի իրավական հիմնավորում չկար, չէ՞։ Այսինքն պատկերացնում եք, նախորդ անգամ ինչ ենք խոսում, որ առանց որևէ փաստաթղթի շենքը կառուցվում եւ այլն։ Բայց այդ ապամոնտաժված բենզալցակայանների մեծ մասը հետևյալի մասին էր, որ այդտեղ ոչ մի թույլտվություն, ոչ նախագիծ, ոչ շինթույլտվություն, ոչ մի բան չի եղել, ուղղակի այդտեղ բենզակայանը գոյացել եւ այս տարիներին առանց որևէ, այսպես ասած, օֆ անելու աշխատել են։ Եվ սա ընդհանրապես լրիվ ուրիշ ժանր է, որը այսօր էլ կա փաստորեն, դեռ հələ մենք ունենք, չի որ հայտնաբերել ենք այդ բոլորը։ Եվ շատ կարևոր է նաեւ որ մենք հետևողական լինենք այս հարցում, որովհետև նաև այստեղ տնտեսական մրցակցության հարց էլ կա։ Մեկը օրենքով նախատեսված ձևով գնացել է ծախսը արել եւ այլն, նախագիծ, թույլտվություն, այդպես շարունակ, երբեմն շմակ եւ այլն, այն մյուսը ոչ մի բան չի արել, ուղղակի բերել է դրել բենզին ավաճառում կամ չգիտեմ ինչ ավաճառում։ Եվ ես պիտի ասեմ, որ ողջունում եմ այդ ապամոնտաժման այդ գործընթացները, որովհետև դրանք ցույց են տալիս ի վերջո, որ երկրում կա իրավակարգ։ Լավ, 1, 2, 3, 4, բայց երկրում կա եւ օրենքը պետք է աշխատի։ Այդքան որ տարբեր բան ամբյոններից ասում ենք օրենքի գերակայություն, օրենքի գերակայություն, օրենքի գերակայությունը դա է։